Այսօրվա թեման, որ ուզում եմ ձեզ հետ կիսվել, այսպես եմ վերնագրել, օրհնությունների ցածր դուռը։ Օրհնությունների ցածր դուռը։ Իհարկե, մի փոքր վերնագրել եմ, այսպես կարելի ասել, Սուրբ գրքի խոսքի, ասենց ասած, համեմատ ինչ առնով, որ օրինակ, երբ որ խոսքը գնում է Աստծո երկինքի արքայություն մտնելու, կյանք մտնելու ճանապարհի մասին, օրինակ, չէ, այնտեղ խոսում է դռան մասին, որ, չէ, ասում են նեղ է դուռը, չէ, օրինակի համար։ Նեղ դռան մասն է, չէ, խոսում, որ եթե մարդը պիտի մտնի Աստծո թագավորություն, պետք է կյանքի ճանապարհով գնա, կյանքի մեջ մտնի, ինչ որ դռնով պիտի մտնի, որը անվանում են նեղ դուռ։ Ես էլ սա եմ ասում Սուրբ գրքից իհարկե միտք առած, որ այն կան Աստծո օրհնություններ, որ Աստված առատ լի հավիտենական օրհնություններ է նախատեսել, որոշել, եւ պատկերացրեք, ասենց ասած, մի տեղ, մի սենյակ, որտեղ այդ օրհնությունները կան եւ մարդը պիտի մտնի եւ վերցնի դրանք։ Իրենով անի։ Այդ դուռը, որտեղով որ պիտի մտնի նախ այդտեղ եղած օրհնությունների այդ առատ տեղը, շատ ցածր է։ Այսինքն մտնելու համար անպայման մարդը պիտի sense խոնարհվի, ցածրանա։ Sense իջնի, որ կարողանա անցնել այդ դռնով եւ մտնի այդ օրհնությունների տունը, sense ասա սենյակը։ Շատ բարձր մարդիկ, sense ասեմ, հպարտ մարդիկ գնում են ուղիղ ճակատները խփում են այդ դռան են բարձր մասին, ցավեցնում են, չեն կարողանում մտնել, նորից հետ են եթում։ Էլի ուզում են, որ մտնեն, ճակատները խփում են այդ դռան, որ ցածր է, իրանք էլ բարձր են, բոյով են։ Այս վերին մասին ցավեցնում են, հետ են գնում։ Իհարկե, ինձ թվում է դուք խոսքից հասկացաք, ես ինչը նկատի ունեմ։ Իրականության մեջ ես նկատի ունեմ մարդու ոչ թե հասակը, ֆիզիկական հասակը, այլ նկատի ունեմ նրա անձի խոնար կամ հպարտ լինելը։ Եվ երբ որ Սուրբ գրքին ուշադրություն ենք դարձնում, տեսնում ենք ամեն Աստծո օրհնություն, ամեն Աստծո շնորհք, բարիք խոնարհներին է տրվում։ Այսինքն այդ դռնից ներս մտնելու համար մարդը անպայման պիտի իր անձը խոնարհեցնի։ Անպայման իր անձը պիտի ցածրեցնի, որ կարողանա մտնի։ Մնաց իր բարձրության մեջ, մնաց իր հպարտության մեջ, իր եսի մեջ, իր գաղափարի, հասկացողության, ինքը չի կարողանալու մտնի ներս եւ զրկվելու է այդ օրհնություններից։ Իհարկե ինչ է նշանակում խոնարհություն։ Խոնար լինել կամ խոնար սիրտ ունենալ, դա առաջերտին Աստծո հանդեպ եղած վարմունքա, վերաբերմունքն է, տրամադրվածությունն է։ Մարդ, որ իր սիրտը պատրաստել է, որպիսի լսի Աստծուն, հնազանդվի Աստծուն, ծառայի Տիրոջը, չհակառակվի, չվիճի, այլ իրեն փոքր է տեսնում, ցածր է տեսնում, հնազանդվածի դիրքում է դնում, որ ինչ որ ասեն վազի անի, Տերը ինչ որ ասի իհարկե։ Մարդ, որը իրեն իմաստուն չի տեսնում, որ գիտի եւ սենց ասած իրան պետք չի որևէ մեկը մի բան հասկացնի, սովորեցնի, ունի կարծես թե լիա, չէ։ Խոնար մարդը, սենց ասած, պատրաստել է իր սիրտը, հասկանալը, որ շատ բաներ ինքը չի էլ տեսնում, չի էլ հասկանում, չի զանազանում, որ Աստված իրեն սովորեցնի, Աստված իրեն խրատի, Աստված իրեն ուղղի, Աստված իրեն հանդիմանի, նա պատրաստ է սովորելու, նա պատրաստել է իր սիրտը ընդունելու համար, իրեն ցածր է տեսնում։ Բայց օրինակ եթե դրա հակառակ կողմն ենք տեսնում հպարտները, ինչպիսին են, նրանք ոչ թե ծառայելու սիրտ ունեն, որ անեն, վազեն, կատարեն, սենց հնազանդվելու, չէ, հակառակ, նրանք բարձր են, իրենց վայել չեն դա տեսնում, հակառակ փնտրում են ծառայեցնել, չէ, բռնանալ, աշխատեցնել, նրանք այդ նսեմ են իրենց համարում այդ ցածրությունը, ցածրանալը, կամ տեսնում ես մարդիկ, որ իրենց իմաստությունով հպարտացած են, պարծեցած են, այսինքն խոնար մարդ չեն, ուզում ես մի բան իրան հասկացնես, սովորեցնես, չի թողնում։ Ես ուզում եմ հիշեցնել երկու
համար Սուրբ գրքից Մատթեոս ավետարան 11-րդ գլուխ 29 խոսքը Ձեզ վրա առեք իմ նախ 28-ում ասում է ինձ մոտ եկեք ամեն վաստակածներ եւ բեռնավորվածներ եւ ես հանգիստ կտամ ձեզ Ձեզ վրա առեք իմ լուծը եւ ինձանից սովորեք որովհետեւ ես հեզ եմ եւ սրտով խոնար եւ ձեր անգձերի համար հանգստություն կգտնեք Շարունակության մեջ ասում է որովհետեւ իմ լուծը քաղցր է եւ իմ բեռը թեթև Տեսնում եք Տերը կանչում է մեզ եւ կամենում է մեզ ես չար, ծանր, դառը, տանջանքի կյանքից ազատի մեզ հանգստություն, խաղաղություն տա, երջանկություն, ուրախություն տա։ Եվ ինչ չնցած ճանապարհ է դնում մեր առջև։ Ասում է ինչպես որ ես եմ հեզ եւ սրտով խոնար, դուք էլ ինձանից սովորեք հեզություն եւ սրտով խոնարհություն եւ ձեր անձերին ինչ կգտնեք, հանգստություն կգտնեք։ Եթե չխոնարհվենք եւ Քրիստոսի նման հեշ չլինենք, երբեք մեր անձերը հանգստություն չեն գտնվի, չի գտնի։ Դա իրականությունն է։ Հպարտ մարդը, համեմատվող մարդը, մեծամիտ մարդը, ամենաանհանգիստ եւ ամենասենց ասած շատ իր անձի մեջ կռիվ ունեցող ուրիշների հետ կռիվ ունեցող անխաղաղ մարդն է։ Այդպես է։ Վայ մեկը սենց ասեց, այն մեկը սենց ասեց, այն մեկը էս աշկով նայեց, կամ էս ինձանից առաջ անցավ, լրիվ էսի անխաղաղությունների պատճառներ են։ Նա որ խոնարհվում է Քրիստոսի նման, սենց ասած, նա ոչ միայն հենց իր խոնարհությունը իր համար խաղաղության պատճառը, այլ նաև Աստված, որ սենց ասած, ինչպես ասում եմ, գնահատում է, տեսնում է խոնարհին, պիտի օրհնի նրան։ Պիտի նրան օրհնի եւ օրհնությունը լինի հենց խաղաղություն, հանգիստ, ասենց օրհնված երջանիկ կյանք։ Մեկ ուրիշ տեղում Ֆիլիպեցիս 2-րդ գլուխ 3-ից 11-ը կուզեմ կարդամ ձեզ համար։ Ոչ մի բան չլինի գրգռումով եւ ոչ էլ սնապարտությունով, այլ խոնարհությունով թող մեկը մյուսին իր անձից ավելի լավ համարե։ Մենակ ձեր անձերի բանին մտիկ չտաք, այլ ամեն մեկը իր ընկերի բաներին էլ։ Ձեր ամեն մեկը թող այն մտածե, որ Քրիստոս Հիսուսումն էր, որ Աստծո կերպարանքում լինելով հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինելը, այլ իր անձը ունայնացրեց եւ ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով եւ կերպարանքով մարդի պես գտնվելով իրեն խոնարհացրեց եւ հնազանդ եղավ մինչեւ իմա եւ այն էլ խաչի մահ։ Նրա համար էլ Աստված շատ բարձրացրեց նրան Եվ նրա մի անուն շնորհեց, որ ամեն անունից ավելի բարձր է, որ Հիսուսի անունով կրկնվի ամեն ծունկ, երկնավորների եւ երկրավորների եւ երկրի տակ լինողների եւ ամեն լեզու դավանի, թե Հիսուս Քրիստոսը Տեր է Հոր Աստծո փառքի համար։ Ուրեմն երբ որ մեզ խրատում է Աստված, ուղղում է իր որդուն Հիսուս Քրիստոսին նմանվելուն։ Խոսես նրա մասին, որ չլինի ձեր մեջ գրգռումով, սնապարտությունով, իրար հետ համեմատվելով, սենց ասած, իրար նախանձելով, սրանք բոլորը հպարտության բաներ են, արդյունքներ են, հպարտության դրսևորումներ են, այլ ինչ լինի, ամեն բան լինի ձեր մեջ ինչով, խոնարհությունով։ Քրիստոսը ոնց էր, Աստվածային դիրքի փառքի մեջ, բայց նա, երբ որ հայտնի էր հոր կամքը, Աստծո կամքը, որ մարդկության, մեր փրկության համար պիտի թողնի այդ փառավոր դիրքը, գա, ցածրանա, ծառայի կերպարանք առնի, մարդ լինի, նսեմանա, անպատվություն քաշի, անարգվի, խաչի անարգ մահը ճաշակի, նա համաձայնվեց, նա հոժարվեց, նա խոնարհվեց հենց այսպես, ցածրացավ ինքը իրան, այդ ունեցածը թողնելով, եւ Ինչքան որ ցածրացավ գրված է, սրա համար ասում է Աստված նրան ինչ արեց, ամեն անունից բարձր անուն շնորհեց։ Ինչքան որ շատ ցածրանա մարդը խոնարհվի Աստծո առաջին, այնքան ավելի մեծ փառք, պատիվ եւ օրհնություն Աստծուց ձեռքը բերի։ Քրիստոսի օրինակը հենց այդ օրինակն է։ Անգամներ ես ասել եմ ձեզ, Հիսուսը ոչ թե որովհետեւ Աստծո որդի էր եւ պիտի այդ բարձրությունը դիրքը ստանար, այս էր պատճառը, սա միայն չէր պատճառը,
Պատճառը առաջնահերթ սա էր, որովհետև բոլորից ավելի շատ խոնարհվեց, դրա համար էլ բոլորից ավելի շատ պիտի փառք, պատիվ եւ անուն ձեռք բերի։ Իրա շատ ցածրանալն էր, իրա շատ բարձրանալու պատճառ։ Այդպես է։ Եվ Տերը մեր օրինակն է, ժողովուրդ ջան։ Ուզում ես փառքի մեջ գնալ, գրված է փառքի արչևից իշն է քայլում, խոնարհությունն է քայլում։ Այսինքն, մինչև որ պիտի փառքը ստանաս, նախ պիտի խոնարհվես, որ փառք ստանաս։ Ուզում ես, որ Աստված քեզ զորացնի իր զորությունով, ուրեմն խոնարհություն է պետք։ Ուզում ես, որ Աստված ապրեսնի, ասում Աստված բարձր է ու բարձրերում է բնակվում, բայց նա ում հետ է լինում, ում վրա է ուշադիր։ Կոտրված ու խոնարհված հոգիների հետ, որ նրանց կենթանացնի ու նրանց ապրեցնի։ Այնպես որ Աստծուց չի, որ մարդը չի օրհնվում, մարդուց է, որ մարդը չի օրհնվում։ Խոնարհ եղիր։ Հետո ինձ այս աշխարհի մեջ խոնարհները անարգված են։ Չէ՞ գիտենք, տենց երևում է ինձ։ Նրանք ովքեր այդ հոգին ունեն, ցածրացած հոգի, անպատվում է աշխարհը, տեղ չի տալիս։ Ձեռը առնում, անարգում է, զրկում է։ Բայց Աստծո մոտ դրանք պատվականներն ու փառավորներն են նրանք։ Սաղմոսի մեջ ասում Աստված բարձր է ու բարձրերում է բնակվում, բայց խոնարհներին չի անարգում։ Աշխարհը կանարգի, բայց Աստված երբեք խոնարհներին չի անարգի, որ ասի սովա լսրան նայի։ Ցածրացած, կոտրված, ասենց, չէ, հակառակ հենց այդ հոգիներն Աստված փնտրում, որ օրհնի։ Մենք գիտենք, Աստված հենց այնպես իր օրհնությունները չի սենց գցում։ Ուղղակիով կբռնի, ասենց ասած, այդպես չի։ Աստված նպատակով է տալիս։ Կարիքը կա, տալիս է, կարիք չկա, չի տալիս։ Երբ որ իրական կարիք կա, մարդը խեղճ է, աղքատ է, հացի կարոտ ունի, բժշկության կարոտ ունի, զորության կարոտ ունի, մեղքերի թողության կարոտ ունի, իրոք այդ կարիքի մեջ է եւ աղաղակում է, խնդրում է Աստծուն, անհնարին է Աստված նրան չօգնի։ Ինքը հենց դրանով, որ ինքը այդ կարիքը ցույց է տալիս Աստծո առաջին, իր խոնարհությունն է բերում, որ Տեր, ես չունեմ։ Հենց խոնարհ մարդը այդպեսին է նաեւ։ Դու պիտի տաս, որ ես ունենամ։ Եվ հենց սա Աստծո ուզածն է, որպեսզի Աստված այսպիսիներին այո տա օրհնի։ Օրինակ, Սուրբ Գրքում այսպիսի համար կա, առաջի Կորինթացիս 3-րդ գլխում ասում է, եթե մեկը ուզում է իմաստուն լինի, թող հիմար լինի, որ իմաստուն լինի։ Ոչ թե ես ուղղակի ինձ հիմարի տեղ եմ դնելու։ Չէ։ Սա գալիս է սայց, դու իրականությունը պիտի ճանաչես, ճշմարիտ իրականությունը։ Այդ քեզ օգնում է, որ տենաս իրոք դու բան էլ չգիտես։ Բան էլ չես հասկանում։ Այն որ դու խելք, հասկացողություն, տրամաբանություն ես, դա անպիտան է քո կյանքի կարևոր հարցերի մեջ, որ քեզ օգնի։ Երբ որ մարդը սենց է մտածում, կարիք ունի, որպեսզի Աստծուց իրեն բացատրություն լինի, իմաստություն գա, եւ նա իմաստուն կլինի։ Եվ ես կուզեմ կարդամ ձեզ համար օրինակ Կորինթացների թղթից մի համար, առաջի Կորինթացիս 4-րդ գլուխ 6-7-րդ համարները։ Այս բանը եղբայր իմ անձի եւ Ապողոսի վրա օրինակ բերի ձեզ համար, որ մեզանից սովորեք գրվածքից ավելի բան չխորհել, որ չլին թե մեկի վրա մեկը հպարտանա ընկերի պատճառով, որովհետեւ ով է քեզ որոշում, ինչ ունես դու, որ չես առել, եւ եթե առել ես, ինչու ես պարծնում չառածի պես։ Շատ դարձեք, հավատացյալ մարդկանց էր ասում է, ինչ որ ունես, առել ես։ Եթե դու բարի միտք ունես, բարի քայլ ես կարում կատարես, հնազանդություն ունես, խոնարհություն ունես, կարում ես ողորմած լինես, սիրես մարդկանց, գութ ունես, հոգս ես քաշում եւ այլը, տարբեր բարիքներ, որ կարող ես բարի կյանքով ապրես, ասում եմ, այս ամենը Աստված քեզ տվել է, էսի քեզանից չի։ Մարդ որպես էություն քեզանից ոչինչ դու սրա մեջ չես դրել, վերցրած է, ասում դե որ վերցրած է, խի ես բարձենում։ Դու հպարտանալու, բան, իրական որ իրականություն տեսնես, հպարտանալու բան չունես, որտեվ ինչ որ ունես, ստացել ես։ Դու չէիր կարում, քեզ տրվեց։ Դրա համար փառքը տուր նրան, ով որ քեզ տվեց։ Դրա համար պատահական չի Սուրբ Գիրքը ասում է, պարծեցողը թողումով պարծենա, Տերով, Աստծով, Քրիստոսով պարծենա։
Անկամ անհավատ աշխարհի մեջ է, Ժորժ ջան, մեկը լավ նկարիչ է, մեկը սենց է, նենց է, ինչ-որ բաներ կան, մեկը Աստծո ողորմություն կա, Աստծո օրհնություն կա, դրա համար այդպիսի բան կա։ Շնորհք կա։ Մենք մեզանից ոչինչ չունենք, ոչ մի բարի։ Հələ Հռոմեացիս 2-րդ գլուխը կարդացեք, կտեսնեք, մարդը նկարագրում իր էությունը, շարժառիթները, ցանկությունները տեն մեզ բոլորովին չար են, մեջը մի կաթիլ, ասենց ասած մի գրամ բարի բան չկա, արդար բան չկա։ Դրա համար սա իրականություն է, որ մարդը Աստծո հետ վարվելիս պետք է խոնարհությունով վարվի, իրար հետ վարվելուց էլ պետք է խոնարհությունով վարվենք։ Այստեղ ասում եմ մեկը չհպարտանա իր ինքնորոշ պատճառով, այսինքն չլինի թե ես ասեմ ես, օրինակ ես քարոզիչ եմ, ինքը քարոզիչ չի, ես սրանով հպարտանամ նրա վրա։ Այդ քարոզիչ լինելը Աստված է տվել։ Հələ իմ բանել, եթե ես քարոզիչ եմ, ձեզ եմ պարտական։ Գիտեք խի, որտեղ որ դուք չլինեիք, Աստված այդ շնորհքը ինձ չէր տա։ Ձեր պատճառով է տվել, որ ես շնորհք ունենամ, ես կարողանամ ձեզ բան հասկանամ, բան սովորեցնեմ։ Դուք չլինեք, չէր տա։ Ձեր կարիքն է ստիպել, որ Աստված ինձի պարգև տա։ Այսինքն նա ով որ Աստվածաշնչի գրվածքին համեմատ է մտածում, ինչ որ Աստվածաշունչն է սովորեցնում, դրա համեմատ է խորում, ինքը երբեք հպարտ չի լինի։ Որտեւ իրականության մեջ որ նայում ես Աստվածաշունչի բոլոր խոսքերը, ուղղվածությունները մարդուն տանում են խոնարհվի, գիտեք խի, որտեւ Աստված ուզում է քեզ օրհնի։ Եվ Աստված գիտի խոնարհվելով քեզ, խոնարհեցնելով քեզ պիտի օրհնի, դրա համար բոլոր խոսքերը քեզ տանելու է խոնարհվելու։ Սիճի, հնազանդվի, ների, թշնամուց սիրի, չէ՞, օրինակի համար։ Եվ այլը։ Կամ բանը, այսպես ասած, եթե մի բան ունես, հանկարծ դրանով չմեծամտանաս, պարծենաս, փառքը տուր ճիշտ տեղը Աստծուն, այսինքն բոլոր հարցերում, ցենց քեզ ուզում է հավասարակշռված, խոնարհված բայ, ինչի համար, որ դու օրհնվես։ Եվ ես ասեմ, աշխարհում չկա Աստվածաշնչի նման գիրք, այսպիսի գիրք, որ կարդացողը, երբ որ կարդում է, իհարկե Աստծո հոգով առաջնորդված, որ երբ որ Աստված իր խոսքը սովորեցնի, որ կարդացողը չհպարտանա, մենակ Աստվածաշունչն է, որ մարդուն խոնարհեցնում է, հավատացեք այտենց է։ Անկամ այն կրոնների գիրքերը, որ կան, իբր թե օրինակ մարդկանց մղում են խոնարհվեն Աստծո առաջին, էլի հպարտություն է դրանից կարդացողների մոտ ծնվում։ Մենք։ Անկամ քրիստոնեական կրոնները, չեմ ասում քրիստոնեությունը կրոն չի։ Բայց որ կրոն են արդեն դարձնում, էդ էլ է հպարտություն ծնում։ Մենք։ Տեսել եք, չէ՞, տենց կրոնավոր քրիստոնյաներին։ Եվ եթե մարդը ուզում է օրհնված լինի, անպայման Աստվածաշնչով պիտի խոնարհություն անի, ոչ ուրիշ չափանիշներով։ Որովհետև իրականության մեջ կան խոնարհություններ, որոնք կեղծ խոնարհություններ են, որոնք թաքնված հպարտություն ունեն։ Օրինակ, ես ասեմ ձեզ, Սուրբ գրքից հիշեցնեմ, Կողոսացիս թուղթը կարդացեք, 2-րդ գլուխը։ Այնտեղ Պողոս առաքյալը խոսում է այդ նամակի մեջ, գրում է, որ ինքնահնար կրոնքով եւ ասենց ասած մարդկային ինքնահնար խոնարհությունով են վարվում ոմանց համար։ Այսինքն հնարված խոնարհությունը։ Մարդիկան օրինակի համար քրիստոնեություն չունի ուրիշ կրոն, տեսնում ես իմ տարին օրը քանի ժամ աղոթք են անում, գլուխները ինչ որ բաներին են խփում, իրանց հարվածում են, իրանց նեղության մեջ են գցում մատնում, իբր թե խոնարհվում են Աստծո առաջին, սա խոնարհություն չի, էսի ծածկված հպարտություն ունի։ Սի լրի մարդկային ուժերով ու մարդկային կարողությունով է եւ մարդկային հպարտությունից է։ Այդպես է։ Իսկ ճշմարիտ խոնարհությունը Աստծո չափանիշն է, Սուրբ գրքի ասածները արա խոնարհությունը։ Անկամ տեղեր կա մարդը կարող է շատ սուսիկ-փուսիկ, հանգիստ, ասենց ասած մեղմ պահի, մտածելով էսա խոնարհությունը։ Բայց խոնարհությունը Աստծուն հնազանդվելն է, տեղ կա կարող է խոնարհությունը հենց մեղմ պահելը չի, խիստ վարվելն է, խոսելն է։ Որտեվ խոնարհվել ոչ թե մարդկանց առաջին ես խոնարհվում, որ մարդկանց հաճելին ես, այլ Աստծո առաջին։ Հիշեք Տեր Հիսուս Քրիստոսին։ Երբ որ ինքը մտավ տաճար եւ տեսավ տաճարը դարձրել են առևտրի տեղ։ Եվ ինքը բարկացավ, ասեց՝ «Մեր գրված է, չէ՞, էսի Աստծո տունն է, պետք է աղոթքի տուն լինի այստեղ, ոչ թե բաների, ավազակների ворջ»։ Ինչ արեց։ Հարվածեց, կոտրեց այդ սեղանները, ցրեց այդ փողերը եւ այլը, հանեց, խարազան սարքեց, անգամ հանեց այդ եղածներին, բարկանալով, չէ՞։ Գուցե ոմանք էլ ասեին,
էսի է խոնարհությունը, այս մարդու արածն է խոնարհություն, բայց հենց դա էր խոնարհությունը։ Որտեվ Աստծո կամքը այդ պահին էդ էր պահանջում։ Խոնարհվել հնա այդ նշանակում է անել են ինչ որ Աստված ուզում է։ Ոչ թե ուղղակի կերպարանք տալ, տեսք տալ, խելոք, սուսուփուս։ Է տեսել ենք այդպես մարդիկ։ Սուսուփուս, խելոք եւ այլն, մեկ էլ որ խոսում ես դու մեղավոր ես, Հիսուսը քո համար խաչը բարձած է, առնենց մի հատ ապստամբություն, նենց հպարտություն է ցուցաբերում, դու դուք ով եք ոնց որ ասած, որ ինձ սովորեցնում եք, ես գիտեմ ինչի՞նչոց է։ Եվ մերժում է։ Դրա համար իրականության մեջ, այո, սուր գրքի չափանիշն է։ Եթե խոնարհվել, ապա սուր գրքի համեմատ խոնարհվել Աստծո առաջին, ոչ թե ինքնահնար ձևերով, որ աշխարհի մեջ լիքը Աստծո առաջին իբր թե խոնարհվողներ կան։ Ղուկասի ավետարան 2-րդ գլուխ 34-ից 35 հատվածը կտեսնեք, որ հենց այդպես է ասում։ Ես հիշեցնում եմ, սա այն բանը, որ Քրիստոսը ծնվել էր եւ իր ծնողները Մարիամը եւ Հովսեփը բերել էին տաճար։ Եվ Սիմեոն անունով կար մի մարդ, որը Աստծուց հայտնություն ուներ, որ փրկիչին կտեսնես, նոր կմեռնես։ Եվ ինքը Աստծուց հայտնություն առավ, եկավ բանին մանուկ Հիսուսին գրկեց եւ բաներ խոսեց, եւ այդ խոսքից կուզեմ հիշեցնեմ 34-35 խոսքերը, ասում է. «Եվ Սիմեոնը օրհնեց նրան եւ նրա մայր Մարիամին ասեց. Ահա այս մանուկը կա Իսրայելի մեջ շատերի համար ընկնելու եւ կանգնելու եւ հակառակության նշան։ Եվ իսկ քո անձովը սուր կասնի, որ շատերի սրտերից խորհուրդներ հայտնվեն»։ Ինքը Հիսուսին ասեց, որ մեկն է, որի պատճառով շատերը կբարձրանան, շատերն էլ կընկնեն։ Հատուկ անձնավորություն է։ Եվ երկրորդը, քո սրտով էլ սուր կանցնի, դե իր զավակին խաչեցին, չէ՞, Մարիամը իր աչքով տեսավ Քրիստոսի խաչը։ Էդ է սուր անցնելը։ Դի ոնց որ Քրիստոս բանը Մարիամի սրտով սուր անցներ, սուր մտցնային, որտեղ իր համար ցավ էր, որ տեսավ իր որդու խաչվելը։ Ասում քո սրտովն էլ սուր կանցնի, որ շատ սրտերից խորհուրդներ հայտնվեն։ Այսինքն ծածկված է սրտի մեջ է խոնարհ լինել չլինելը, դե սրտի վիճակը Քրիստոսի հետ կապված նրանց վերաբերմունքից կբացահայտվի։ Գուցե մինչև Հիսուսը այդ ժամանակվա քահանաները, քահանապետները շատ նենց գովելի Աստծո ծառաներ են երևում, խոնարհ, հնազանդ, մարդկանց համար վազող, սովորեցնող եւ զոհեր անող, բայց Հիսուսով բացահայտեց, որ սրանք հպարտ մարդիկ են, որովհետեւ սրանք իրենց իմաստությանն ու հասկացողությանը զոր տվեցին, չխոնարհվեցին Աստծո ձեռքի տակ, որպեսզի ընդունեն Աստծո փրկիչին, մերժեցին Քրիստոսին։ Էնպես էլ մարդը ինչքան էլ կուզի սուսիկ փուսիկ լինի, ես իմ չգիտեմ, համեստ իրան պահի, նենց կարծես թե ծառայելու, նենց բան ունենա, բնավորություն, որ մարդկանց օգնելու, եթե Քրիստոսի խաչի նկատմամբ, ասենց ասած, մերժել ունի, ուրեմն նա հպարտ մարդ է։ Գիտեք խի, որտեվ երբ որ մերժվում է Քրիստոսի խաչը, սրանով դրվում է այս բանը, Աստված սուտ է ասում, ես ճիշտ եմ ասում։ Այդ բաները հնարով են, այդ բաները սուտ են, այս պատճառով է մերժում։ Կամ էլ թե չէ, այդ բաները ինձ պետք չեն, գուցե։ Հասկանում եմ, որ կա այդ իրականությունը, բայց պետք չի ինձ։ Ես առանց դրա էլ կապրեմ։ Սրանք լրիվ հպարտության նշաններ են։ Ուրեմն փորձակարը մարդկության համար Քրիստոսի անձնա եւ նրա խաչի կատարած գործը։ Նրա հետ շփվելով, առնչվելով, այդ հարցի հետ, թեմայի հետ առնչվելով երևում է մարդը իր սրտի խորհուրդները բարձրանում են, ոնց որ այդտեղ Սիմեոնն ասեց Աստծո հոգով։ Երևում է այս մարդը խոնար մարդ է, թե հպարտ։ Դրա համար մենակ sense մեզ քննենք։ Ուրիշ ձև չքննենք, շրջապատը ինչ ասում, նա ով ասում, ինչ ասում։ Աստվածաշնչի չափանիշն է խոնարհության չափանիշը, որ քեզ մղում է հնազանդվես, պատրաստես ամեն ինչում, սիրտդ կոտրես, պատրաստես ամեն ինչում Աստծուն։ Եվ Քրիստոսի հետ կապված վարմունք ամենակարևոր բանն է, որ դրանով երևում է։ Մենք խոնարհ ենք, թե չէ։ Տերը օրհնի մեզ, որպեսզի մենք իրոք, եթե ուզում ես մտնես այն տեղը, այն սենյակը, ասես պատկերավոր ասած, որտեղ որ Աստծո օրհնություններն են, անպայման քո անձը ցածրացրու, ոնց ասես կզի խոնարհվի, որ այդ դռնով անցնես, որ մտնես։ Եվ շատ շատերը կամենում են այդ օրհնությունները ունենան, այնպես չի, որ չեն կամենում։ Ուզում են, իրանք էլ գիտեն, դա պետք է։ Ես գիտեմ մարդիկ, որ լավ հասկանում են,
որ կյանք է պետք իրանց, հավիտենական կյանք, մեղքերի թողություն, դատաստանի հարց կա, որ էս չի կյանքը մենակ։ Ես շտես մարդկանց գիտեմ, բայց իրանց հպարտությունը թույլ չի տալում դրանց տեր դառնան։ Ոնց որ ասած գլուխները խփում են այդ դրան բարձր մասին հետ են էթում ցավը։ Չեն ուզում իրանց հպարտության պատճառով չեն կարող դրա տերը դառնան։ Բա մարդիկ ինչ կասեն, բայսի ոնց կլինի, բայնի ոնց կլինի եւ այլ։ Բայց գիտեն, այդ դրանք պետք են, անհրաժեշտ են։ Ուրեմն այսքանով եւ սահմանափակեմ իմ խոսքը, Աստված բոլորիս օրհնի, ով որ իր անձը ցածրացնի, նա կբարձրանա։ Ով իր անձը խոնարհեցնի, Աստված նրան կմեծացնի, կբարձրացնի եւ իր շնորհներն ու օրհնությունները նրան կտրվի։ Խոնարհները պիտի երկիրը ժառանգեն հեզերը, չէ, խոնարհներին պիտի տրվի հավիտենական օրհնությունները։ Աղոթ կանենք, խնդրենք Տիրոջը, որ Աստված օգնի մեզ, գիտես ինչ բաներ կա շատ հաճախ դու չես էլ նկատել քո կյանքում, ոնց որ ծածկված, թաքնված է քո մոտ, չես էլ հասկացել, որ էսի հպարտություն է, որ դու անում ես։ Բայց մեկ էլ Աստված լուսավորում է, բացայտում է, տեսնում ես, վայ, ես ո՞նց եմ վարվում, ես ո՞նց եմ բանանում, էսի հպարտություն է։ Խնդրենք Տերը, թող մեզ օգնի մեր վիճակը բացահայտվի, եւ եթե հպարտ ենք, խոստովանենք Տիրոջը եւ թողնենք մեր հպարտությունը, խոնարհվենք Աստծո ձեռքի տակ, որպեսզի օրհնվենք։ Աստված ուզում է, որ մենք օրհնվենք։ Աղոթ կանենք։